Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո, ամեն։ Շարունակենք սերդողությունը Եմմաուսի ջամփուն վրա ավետարանական հատվածին եւ անցնինք 17-րդ համարին, ուր կգարտանք. Հիսուս հարցուց անոնց. Ինչ բանի մասին գխոսիք ու գվիճիք, կալաց ադեն եւ դրտմածեք։ Այսօր լոգ այս դողը այս համարը նկատի պիտի ունենամ եւ անոր մասին հավանաբար 10 ամպոպ խորհրդացություններ կատարեմ։ Առաջին, երկուկը գկալեին։ Հիսուս մոտեցավ անոնց եւ երկ խոսության մեջ մտավ անոնց հետ։ Անոնք չէին ճանչնար Հիսուսը, որ իրենց հետ գկալ էր։ Նույնիսկ չէին ճանչնար Հիսուսի իսկական ինքնությունը։ Բայց ահա Քրիստոս երկխոսության մեջ մտավ անոնց հետ, որպեսզի ինքզին իր անձը, իր ինքնությունը, իր սերը, իր փրկությունը հայտնե անոնց։ Բատկամ այս գետին ուղված մեզի։ Բոլոր անոնք, որոնք չեն ճանչնար Հիսուսը, գամ գխորհին, թե պետք եղածին չափ չեն ճանչնար Հիսուսը, թող խնդրեն Հիսուսեն, որ երկխոսության մեջ մտնե իրենց հետ։ Բայց որպեսի դերը երկխոսության մեջ մտնե մեր հետ, մենք պետք է մոտիկ ըլլանք աղոթական գյանքին, որովհետև երբ գաղոթենք, անիկա մեր կողմէ դիրոջ դրված առիթ մնէ երկխոսության մեջ մտնելու մեր հետ։ Թեպետ սիրելիներ, դերը գրնա խոսիլ մեզի ոչ միայն աղոթքի ճամփով, այլ նաև Աստվածաշունչ մատյանին ճամփով, Աստծո խոսքին քարոզության ճամփով, նեղությանց, փորձությանց ընդմեջին մանուգիմը բեռնով, չափահասիմը բեռնով, ձերունիմը բեռնով, իմաստունիմը կամ անմիտիմը ճամփով, դերը իր ցայնը մեզի լսելի դարձնելու բազմատիվ միջոցներ եւ գերբեր ունի։ Երկրորդ, Հիսուս կհարցնե իր աշակերտներուն, թե ինչ բանի մասին գխոսիք։ Մենք այս բարին մասին խոսեցանք սիրելիներ որոշ չափով, երբ կգադարենք բացատրությունը 14-րդ համարին։ Այստեղ գուզեմ ասել, թե դերը հետաքրքրված է, թե իր զավակները ինչ բանի մասին կխոսին եւ թե ինչ խոսելագերբ գործեքրեն։ Մեր խոսածներով եւ խոսակցություններով եւ խոսելագերբով դերը հետաքրքրված է, անդարբեր չէ ոչ մեր խոսածներուն, ոչ ալ մեր խոսակցություններուն եւ ոչ ալ մեր խոսելագերբին նկատմամբ։ Ինչ բանի մասին կխոսիք։ Մենք ինչ բանի մասին կխոսենք, երբ կովկովի գուկանք։ Ինչ բանի մասին կխոսենք, երբ կորզի գերտանք, դբրոց գերտանք, աշխատանքին գերտանք, հյուրության գերտանք դեղմը։ Ով է, ինչ է մեր խոսակցության նյութը։ Ինչպես աշխարհիկ մարդը կխոսի իր սիրած անձին կամ բանին մասին, Քրիստոսի մարդնալ պետք է խոսի Քրիստոսի մասին։ Եթե երբեք գսիրեք Քրիստոսը, եթե երբեք Քրիստոսն է իր սիրույն հետաքրքրության առարգան։ Երրորդ, ինչ բանի համար գվիճիք գսե Հիսուս։ Սիրելիներ, աշակերտները գվիճեին գտնելու համար ճշմարտությունը, բայց երբ Հիսուս անոնց կհարցնե, թե ինչու գվիճիք, ինչ բանի համար գվիճիք, հստակ ուզեց ցույց տալ, թե չէին գրնար ճշմարտությունը գտնել վեճի վիճապանության ճամփով,
Եվ խոսք է գսորվինք, թե վեջը, վիճապանությունը, պանավեջը ճշմարտության չարաչնորդ էր, ընդ հագարագը գծացք է ճշմարտությունը, մեզ գհերացնե ճշմարտութենին։ Հիսուս իր հարցումով ուզեց սորվեցնել մեզի, թե ինք չուզեր, որ մենք վիջինք իրեն համար, վիջինք իր բաճարով, այլ գուզե, որ սիրենք իրեն համար, սիրենք իր բաճարով։ Այսօր որքան եկեղեցիներ կան, անհատներ, համայնքներ, որոնք գվիջին իր արու հետ, Քրիստոսի համար, հոգևոր ճշմարտություններու համար, և գքժդվին, գքեննան, բարակդումներու ձնունդ գուդան։ Ոչ, Քրիստոս չուզեր, որ մենք վիջինք իր բաճարով կամ իրեն համար, գուզե, որ սիրենք իր բաճարով և իրեն համար։ Չորրորդ, Հիսուս գսե աշակերտներուն և դրտմացեք, ինչ պանի մասին խոսիք, ինչու գվիջիք, և դրտմացեք։ Աշակերտները ինչու դրտմացեին։ Դրտմացեին, որովհետև իրենց սիրած վարդապետը, առաջնորդը, հովիվը, փրկիչը, Քրիստոս, խաչված էր, և ըստ իրենց մեռած ու թաղված էր, և ամեն բան վերջ կտած էր։ Դրտմած էին, որովհետև իրենց ուրախության աղբյուրը, Քրիստոսը, գործընծոծած էին։ Խրոված էին, որովհետև գործընծոծած էին խաղաղության իշխանը։ Սիրելիներ, քննենք մեր անձերը, արդյոք մենք գդրդմինք, երբ գանտրատարնանք, թե գործընծուցած ենք Քրիստոսը, արդյոք խրովությունը մեզ գբադե, երբ գանտրատարնանք, թե խաղաղության իշխանը բացակա է մեր կյանքին։ Վայ այն մարդուն, որ չի դրդմիր, չի սկար, չող պար, չի դարաբիր, երբ գտեսնե, թե Քրիստոս չգա իր կյանքի մեջ, թող դերը իր բացակայությունը զգալու և իր բացակայության համար դրդմելու, սուկ ընելու շնորհքը դա մեզի։ Այո, քիչ էր միայն գանտրատառնան, թե երբ մեղքը կորձեն, դերը ժամանակի մը համար գհերանա իրենց մե, բարաբություն մը գսկան իրենց կյանքին մեջ։ Քիչ էր միայն անոր գանտրատառնան և գդրդմին և դրդմության, աբաշխարության արձուն գտապեն ու դերը գվերաթարցնեն իրենց կյանքին, ինչպես այս երկու աշակերտները, իրենց հոգի դրդմության վերաթարցուցին դերը իրենց հոգիին։ Հինգերորդ, երբ Հիսուս կհարցնե, թե ինչու դրդմած եք, սա հստակ ցույց կտա, որ Հիսուս դեսավ անոնց դրդմությունը։ Եվ հոսքը գսորվինք, թե Հիսուս գտեսնե մեր դրդմությունը, մեր ցավը, մեր վիշտը, մեր դարաբանքը։ Մանավանդ, գտեսնե մեր դրդմությունը, եթե երբեք ադգա իր անձին համար գադարված դրդմություն մնե։ Գտեսնե մեր դարաբանքը, մեր նեղությունը, եթե երբեք այդ դարաբանքն ու նեղությունը իր անձին ներգայությունը վերակտնելու համար է, որ մենք ունինք մեր կյանքին մեջ։ Հարցումը, արդյոք մենք ունինք Հիսուսի հայացքը։ Հիսուս դեսավ աշակերտներուն դրդմությունը, և ասի սա կնշանակ է, որ անգտեսնե մեր դրդմությունը, բայց մենք ունինք Հիսուսի հայացքը, մենք ալ գրնանք
Հիսուսին նման ուրիշին դրդմությունը դեսնել, ուրիշին ցավը, ուրիշին նեղությունը դեսնել եւ մոդենալ անոր։ Անոր դրդմությունը փառատելու համար, ճիշտ ինչպես Հիսուս մոդեցավ աշակերտներուն, անոնց դրդմությունը փառատելու համար։ 6-րդ գետ։ Աշակերտները դրդմած էին, որովհետև չէին գրծած ճանչնալ Հիսուսը։ Հիսուսը չճանչնալը սիրելիներ դրդմություն կհառաջացնե մեր կյանքներս։ Աղոթքի ճամփով փորձեն Քրիստոսա ճանաչողություն ցերկ ցկել, որբեսի փարադի դրդմությունը մեր կյանքին։ 7-րդ Հետաքրքրական է, որ թեպետ դրդմած էին, նեղված էին, բայց ադիգա պատճառը չեղավ, որ անոնք չխոսին Հիսուսի մասին։ Փորձուտենե գանցնեին Հիսուսի պատճառով, բայց գխոսեին Հիսուսի մասին։ Եվ հոսքը գսորվին կարևոր հոգևոր դասը։ Գսորվին, թե ցավը, դրդմությունը, փորձությունը, նեղությունը բաճար բեչ է լան, որ մենք չխոսինք Հիսուսի մասին։ Փորձություններ, դարաբանք, նեղություն ոչ թե մեր վգայության ցայնը պետք է լրացնեն, ընդ հագարագը, ընդ հագարագը պետք է անոնք արիտ եւ բաճար դառնան վգայության։ Քրիստոս ինգսավ, երբ մարդիկ ձեզ թատարանները տանին, նեղություն, հալածանք, հարուցանեն ծերտեմ, այդ բոլորը բաճար բիդի ըլան, որ թուք վգայություն տակ իմ մասին։ Ուրեմն նեղությունը, դարաբանքը ոչ թե Քրիստոսի դեմ դրդնչալու առիթ պետք է դառնա, այլ Քրիստոսի համար վգայություն տալու առիթ։ Ամեն։ 8-րդ գետ։ Աշակերտները ամեն պատճառ ունեին ուրախանալու, որովհետև իրենց վարդապետը, խոստացյալ Մեսսիան հարություն արած էր, հաղթած էր մեղքին, թժողքին, չարին, գենթանի էր հավերժապես։ Ամեն պատճառ ունեին ուրախ լալու, բայց ուրախ չէին, որովհետև չէին անդրադառնար Քրիստոսի ներկայության իրենց կյանքի մեջ։ Այսօր ալ նույն բանը կբադահի, շատ մը հավատացյալներու կյանքի մեջ մենք ուրախություն չենք գտնել, թե պետ Քրիստոս հարություն արած է, ողջ է, գենթանի է, գապրի, բայց ուրախություն չենք գտնել Քրիստոսի հետևորդին կյանքի մեջ, Քրիստոսի զավակներուն կյանքի մեջ, ինչու համար։ Որովհետև անոնք չեն անդրադառնար Քրիստոսի ներկայության իրենց կյանքի մեջ։ Կարծեք չեն ավատար, որ Քրիստոս գենթանի է, գապրի, իրական է, ճշմարիտ է իրենց կյանքի մեջ, իրենց սրդի մեջ։ Երբ այս գիտակցությունը չգա մեր մոտ, չեն կարողանալ ուրախ լինել։ Հոնոր Քրիստոս չգա, հոն դրդմություն գա։ Եթե մեր կյանքի մեջ ուրախություն չգա, գնշանակե, որ մեզի համար Քրիստոս գենթանի իրականություն չէ մեր կյանքին մեջ։ Պետք է գենթանի իրականություն դառնա։ Քրիստոս գսե հայտնություն 3:1-ի մեջ, դուք միայն անունով ողջ եք, իրականության մեջ մեռած եք։ Այդպիսի քրիստոնյա ենք մենք սիրելիներ։ Միայն Քրիստոսի անունը կգրենք, քրիստոնյա կգոչվինք, Քրիստոսի սիրտն ալ պետք է գրենք, Քրիստոսի սերն ալ պետք է գրենք, Քրիստոսի հոգին պետք է գրենք, Քրիստոսի ներողամդությունը, քաղցրությունը, փառությունը, այս բոլորը պետք է գրենք, որպեսզի Քրիստոսի ուրախությունը, խաղաղությունը դեղ գտնի մեր կյանքին մեջ։
Վերջընթեր գետմը 9-րդ. Երբ Քրիստոս գհարցնե իր աշակերտներուն, թե ինչու դրտմած եք, ինչ բանի մասին գխոսիք, հստակ է, որ գուզեր, որ անոնք իրենց սիրտը բանային իր առջև. Այսօր ալ Քրիստոս գուզե, մեր սիրտը բանանք իր առջև. Այսօր Քրիստոս մեզի գսե, ինչու դրտմած ես, գյանքի մեջ ինչ բանն է, որ քեզ գդրտմեցնե, գվշտացնե, եկուր զավակս, սիրտդ բաց, խոսիր ինձի, պատմե ինձի նեղությանդ մասին, հայտնե ինձի փափաքներուդ մասին, մտահոգություններդ, հոգերդ, ոտքերուս առջև տիր, անցդ ցերկիս մեջ տիր, գյանքի մեջ ինչ բան, որ քեզ գնեղացնե, պատմե ինձի այդ մասին. Ցավդ, վիշտդ, նեղությունդ, հոգդ, առանցինդ մի գրեր, զավագս, այսօր Հիսուս գսե, զավագս, ես աշխարհ չեկա լոգ մեղքերդ վերցնելու, այլ եկա նաև հոգերդ վերցնելու. Ուրեմն մեր հոգերուն մասին, մեզ մտահոգող երևույթներուն մասին, պատմենք անպատմելիին Քրիստոսի. Եվ վերջին գետմը, հիշենք, որ Հիսուս աշակերտներուն մոտեցավ, այս երկու աշակերտներուն իր հարութենեն ետք, որ կնշանակե արդեն մտած էր իր ամահական փառքին մեջ, որ կնշանակե արդեն հայտարարված էր հաղթող թագավոր Մեսիա իբրև։ Հետաքրքրական է, նախապես երբ ենթագա էր դարաբանքի, անարկանքի, նեղության, մոտիկ էր իր աշակերտներուն, շարունակեց մոտիկ մնալ իր աշակերտներուն, նույնիսկ երբ այլևս ենթագա չէր նեղության, դարաբանքի և անարկանքի, փառքի Աստվածն էր, փառավորապես հարություն արած, բարձրացած էր, բայց վար եղողները չէր մորցած, փառքի մեջ էր, բայց անարկանքի ենթագա եղողները չէր մորցած։ Մենք գրնանք այդպիսինը լալ, գրնանք չմորնալ մարդիկը, չմորնալ խոնարները, համեստները, չմորնալ նեղության, դարաբանքի, ցավի մեջ եղողները, երբ գմեցնանք, երբ գբարձրանանք, երբ թիրքերու, կահերու, փառքի կհասնինք, գրնանք դիրոջ ճամփան որդեգրել, մնալ խոնար և մոտիկ խոնարներուն, մնալ համեստ և եղբայր համեստներուն, երբ թիրքերու, գարքերու, աստիճաններու, բաշտոններու բարձրացում գունենանք։ Թող դերը այս հոգին դա մեզի, խոնարության հոգին և խոնարները, համեսները սիրող հոգի իր փառքին համար։ Ամեն։